Պատիվ ունեմ դաշինք, քվեաթերթիկ համար 6. Պատիվ ունեմ. Ամենաշատ գումարները պետական բյուջե վերադարձվել են իմ աշխատանքի օրոք. Սրանց ժամանակահատվածում ինձնից հետո որևէ լուրջ աշխատանք, որևէ լուրջ բացահայտում չեղե ողջ իրավապահ համակարգում. Սրանք մենակ թալանել են այս երկիրը, շարունակում են թալանել, գոռալ, որ պայքարում են կոռուպցիայի դեմ, բայց ամենամեծ կոռուպցիոներները իրանք են. Իրանք գիտես ինչ են, իրանք երիտ թալանչիներ են, երիտ թալանչիներ, որոնք պատահաբար հայտնվել են իշխանությունում և թալանում են մեր երկիրը. Սրանք սովորական երիտ թալանչիներ են, որոնք եկել են, նստել են տաքուկ կաբինետներում, կպել են տզի պես մեր երկրի բյուջեին և թալանում են ամեն ինչ, թալանում են, տանում են։ Մենակ 2020 թվականին պատերազմի ընթացքում շուրջ 40 միլիոն դոլար պարգավաճար են իրենց բաժանել։ Ինչի համար չես հասկանում, 40 միլիոն դոլարի չէ։ Պատիվ ունեմ դաշինք, քվեաթերթիկ համար 6. Պատիվ ունեմ.